Շատ կարևոր միջոցառում է եւ խոսքը ունեմ սկսել նրանից, որ մեր կառավարության ծրագրում հատուկ շեշտենք պետության մասնավոր համագործակցության կարևորության մասին եւ Էկոնոմիկայի նախարարությունը ունենալու է հատուկ ծրագիր ուժեղացնելու, խորացնելու պետության մասնավոր համագործակցությունը։ Մոտավորապես մի 4 տարի առաջ Բելարուսում Միսկում մասնակցում եմ մի հանդիպման եւ բիզնես ակումբի ֆորմատով եւ այնտեղ քննարկում էին գրքեր եւ հանդիպումներից մեկի ժամանակ քննարկվեց Նիլ Ֆերգյուսենի մեծ ակում գիրքը, որը ըստ էության վերաբերում էր դեմոկրատական հասարակությունների կայունությանը եւ որպես շատ կարեւոր հենասյուն դեմոկրատական համակարգերի նշվում էր քաղաքացիական ինստիտուտների կառուցվածությունը եւ իհարկե մենք շատ լավ ենք հասկանում, որ քաղաքացիական ինստիտուտների զարգացվածությունը, իրենց ունակությունների աճեցումը հանդիսանում է ժողովրդավարության երևի ամենակարևոր հնասյունը, որովհետև քաղաքացիական ինստիտուտները եւ ասոցիացիաները, միությունները եւ այլն հնարավորություն ունեն թե օգնել պետական կառավարման համակարգին, թե նաեւ կաշկանդել սխալներ թույլ տալուց։ Նախորդ 9 ամիսների մենք փորձել ենք ես նախարար եմ եղել, փորձել եմ իշքան նաուրա ուժեղացնել այդ երկխոսությունը եւ հնարավորինս շատ գործառույթներ, որոնք հնարավորը պատվիրակել ասոցիացիաների եւ բիզնեսմեններին անել, դա եւ իհարկե մենք ունենք որոշակի հաջողություններ, որոնք իհարկե պետք է զարգացնենք։ Էկոնոմիկայի նախարարությունը մեծ կարևոր մասնավոր հատվածի գործարար համայնքի եւ պետության միջև երկխոսությանը եւ ինչպես ասացի, արդեն ունեն բազմաթիվ ապացույցներ դրա վերաբերյալ։ Մեր խնդիրն է այս երկխոսության ընթացքում բարելավել գործարար միջավայրը եւ ներդրումային միջավայրը քաղաքականությունների, օրենքների, կարգավորումների, ընդհասակարգերի բարելավման եւ բարեփոխումների իրականացման միջոցով։ Այս գործընթացը կարող է հաջողություն ունենալ, երբ գործարարները եւ գործարարությունները մասնակցում են բարեփոխումների բոլոր 4 փուլերի՝ ընդդիմների վերանման եւ համաձայնեցման, ռազմավարությունների առաջարկման, նախագծման, իրականացման, ինչպես նաեւ արդյունավետության գնահատման ընթացքում։ Ես ինքս էլ գործարար լինելով միշտ զգացել եմ շատ մեծ կարևորություն այս շփման մեջ եւ բնականաբար իմ հայտնվելով պետական հատվածում, հանրային հատվածում, չեմ ուզում բացառել այս շանսը ուղղել այն բացառումները կամ այն թերությունները, որոնք այսօր առկա են եւ իհարկե անհրաժեշտ ենք, որպեսզի ասենք 5 տարի հետո, երբ որ կառավարությունը իր ծրագրի վերաբերյալ հաշվետվություն պատրաստում է, ունենք բազմաթիվ միություններ եւ կառույցներ, ովքեր արդեն կարող են անկախ եւ ուժեղ աշխատել եւ ինչպես ասացի, օգնել զարգացնել իրենց ոլորտները, օգնել նաեւ մշակել իրենց դրական նախաձեռնություններ, օգնել կառավարության սխալներ թույլ չտալ եւ ընդհանուր առմամբ զարգացնել դեմոկրատական հասարակարգը։ Այսքան եմ ուզում ասել, բոլորին շնորհավորում եմ եւ հույս ունեմ, որ այս միջոցառումից հետո մենք ունենանք ավելի լավ պատկերացում, թե ինչպես պետք է շարժվել առաջ։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, շուտով ինձ փոխարինի իմ գործընկերը, ով որ կտանի իր հետ այն ամեն լավ բաները։
Շնորհակալություն։